Պանանանյանը գիտեք, որ հա ձերբակալվել է պեկ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանը եւ նրա պաշտպանը լրագրողների զրույցում ասել էր, որ նրան առաջադրվել է հա մեղադրանք, որ նրա օրոք կառույցում գրանցվել են աշխատակիցներ եւ այդ տարբերակով գումարներ է յուրացվել։ Դուք տեղյակ եք, հա պեկում կան փաստաթղթեր, որ մարդիկ են գրանցվել, բայց աշխատանքի չեն եկել։ Տեսեք, ցանկացած հիմա ինչ որ մեկնաբանություն չեմ կարող տալ։ Բնականաբար քրեական գործ կհարուցված, ընդ որում քրեական գործի նախաքննություն իրականացնող մարմինը ԱԱՑ քնչականն է։ Կարծում եմ, որ ԱԱՑ-ն ինչ ԱԱՑ-ի քնչականը որոշակի քնչական գործողությունների միջոցով ինչ որ փաստեր է բանարել։ Այդ թվում նաև ՊԵԿ-ից որոշակի փաստաթղթեր են պահանջել, ստացել են, դրանք այդ փաստաթղթերի բազմակողմանի ուսումնասիրության արդյունքում միգուցե նախաքնչական մարմինը այդպիսի հետևություններ արել, բայց ամբողջ մեղադրանքի ամբողջ ծավալին ես տեղյակ չեմ։ Գագիկ Խաչատրյանի գործով ԱԱՑ-ն ՊԵԿ-ից փաստաթղթեր է պահանջել։ Ոչ միայն Գագիկ Խաչատրյանի, այնտեղ տարբեր իրենց վարույթում գտնվում են տարբեր կազմակերպություններին առնչվող բաներ, մեզանից փաստաթղթեր են պահանջել, մենք տրամադրել ենք, բայց դա ոչ թե Գագիկ Խաչատրյանին վերաբերող փաստաթղթեր են, այլ որոշակի տնտեսավարող սուբյեկտներին առնչվող հարկային գործերում առկա փաստական հանգամանքներ վկայող փաստաթղթերը տարբեր։ Շատ մեծ ծավալի փաստաթղթեր են այո մեզանից տարել։ Եվ դուք երբ որ ստանձնեցիք ՊԵԿ ղեկավարի պաշտոնը, ստուգելով, հա, տեսակ ինչ որ նմանատիպ չարաշահումներ, որ կան գրանցված անձին, ովքեր աշխատանքի չեն եկել, բայց աշխատավարձ են ստացել։ Այդ ենք պայմանավորվում։ Այսօրվա դրությամբ ՊԵԿ-ում կա 2830 աշխատակից։ Բոլորի տեղը գիտեմ ես։ Ու բոլորը փաստացի գործող են։ Ներոս։ Ես դրիգեն եմ։ Ազգային անվտանգության ծառայության քնչական գործողություններ իրականացնող մարմինը, նախաքննության մարմինը հավանաբար շատ մեծ ծավալի աշխատանք է կատարել, ձերբերել որոշակի փաստաթղթեր այդ թվում Պետական Եկամուտների Կոմիտեից։ Եվ այդ փաստաթղթերի, վկաների եւ տարբեր քնչական գործողությունների արդյունքում եկել է ինչ-որ եզրահանգման եւ մեղադրանք առաջարկել։ Աջակցեք նախաքննական մարմինին դուք։ Այսինքն փաստաթղթեր են ուզել պահանջել, որոնք եթե դուք համարում եք, որ փաստաթղթերը պահանջելը եւ մեր տրամադրելը դա աջակցություն է, այո, աջակցել ենք։ Չեմ ասի ձեզ։ Ես հիմա դուք ես ձեզ ոչ չեմ ասելու, թե ինչպեսի տվյալներ են մեզանից պահանջել։ Ախր նախաքննության գաղտնիության սկզբունքը ես հիմա ինչ ասեմ, ինչ են ուզել։ Ես շատ այսպես ասած ոգևորված եմ ձեր պրոֆեսիոնալիզմով, բայց այս դեպքում ես տեղեկացություն չեմ տա ձեզ։ Դուք ուզում եք անընդհատ կորզեք ինչ-որ բան, բայց կորզելու ժամանակ եւ տրամադրման ժամանակն էլ կա։